Հայաստանի Հանրապետության մեծարգով նախագահ, գործարար համայնքի հարգարժան ներկայացուցիչներ, պատվարժան հյուրեր, սիրելի ներկաներ, սրտանց ողջունում եմ ձեզ բոլորիս Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի տարածքում, Ֆիլիպ Մորիս գիտահետազոտական կենտրոնում, այս գրքի շնորհանդեսի կապակցությամբ, ինչպես գրքի անունն է, Սխալ Վարքագիծ, ըստ էության այդ անունը իմ ունեցած տվյալներով եւ այս կարճ ժամանակում երբ փորձեցի ծանոթանալ այն տրամաբանությամբ, որ հարգարժան Նոբելյան մրցանակակիրը, ով նաեւ հանդիսանում է փիլիսոփայության գիտությունների դոկտոր, իր ողջ կյանքի ընթացքում ուսումնասիրել է այն մոտեցումները, որը որ հետեւյալի մեջ է եղել տնտեսագիտության մեջ կենտրոնական խաղացողը սխալների հակում ունեցող կանխատեսելի մարդն է եւ դրա արդյունքում առաջացել է կոպիտ ասած սխալ վարքագիծ անվանումը, որը տեխնիկական համալսարանը լինելով ինժեներական կրթության եւ գիտելիքի կենտրոնատեղին ողջունում է առհասարակ նման օրինակ միջոցառումները եւ իր պատրաստակամությունն է հայտնում այս միջոցով մեր հնարավորությունների շրջանակում գիտելիքը տարածել եւ այս գրքում ըստ էության նաեւ այնպիսի մոտեցումներ կան, որոնք ոչ ֆորմալ են եւ գիտության, փիլիսոփայության, հոգեբանության համադրության արդյունքում են ծնվել։ Իմ համար շատ կարեւոր եւ հպարտ բա է, երբ հերթական գիրքն ենք հովանավորում, ներկայացնում մեր հանրությանը, հատկապես երիտասարդությանը, որտեղ այն ինչ որ այսօր հասարակությանը չի բավականացնում, ամբողջովին չի երիկում, հիմնականում գալիս հասնում է գիտությանը, գիտելիքին եւ կրթությանը։ Դրա պակաս ունենք համատարած։ Բարև ձեզ, շնորհակալություն իհարկե հրավերի համար։ Ավելի շատ կխոսեմ մարդ, որը այս գրքի վրա որոշակի ժամանակ է ծախսել, բայց այդ ժամանակ ինձ համար ստեղծագործական ժամանակ է եղել։ Տնտեսագետներիս համար սա շատ կարևոր էր, որովհետեւ այն իմ տարիքի հատկապես տնտեսագետերին է վերաբերում։ Մեզ համար տնտեսագիտության մեջ վարքագիծը հաշվի առնելը, գնահատելը կամ ընդհանրապես կառավարման մեջ օգտագործելը դա երկրորդական, երրորդական կամ տասներորդական նշանակություն էր։ Շատ ավելի կարևոր էր կենտրոնացված պլանային համակարգը, որտեղ մեր փոխարեն որոշում էին, թե մենք ինչով պետք է ծնվենք, ինչ պետք է հագնենք, եւ այս ամեն ինչը շատ օտար էր վարքագծային տնտեսագիտություն, ընդհանրապես վարքագիծը հաշվի առնել։ Բայց կյանքը իր գործը արեց, պլանային տնտեսությունից անցումը շուկայական ազատ տնտեսության լրացուցիչ բացատրությունների կարիք էր պահանջում մեզնից, եւ մենք տնտեսագետներս փորձում էինք հասկանալ, թե առանձին երևույթներ, որ մեր կյանքում կան, տնտեսական կյանքում, ինչի հետևանք են այդ երևույթները տեղի ունենում։ Վերջին տարիներին առավել եւս բոլորը հակված են եւ այդ ուղությամբ են նաեւ իրենց ուսումնասիրությունները կատարում, որ տեղի ունեցող երևույթները ավելի շատ հոգեբանական նշանակությունն են։ Եվ հոգեբանական գործոնը շատ ավելի կարևոր է, քան տնտեսագիտական ընդհանուր մոտեցումներով կամ սկզբունքներով, մեթոդներով տեղի ունեցող երևույթները ներկայացնելը։ Սա ավելի շատ գիրք է ձեր համար նաև, ձեր առօրյա տնտեսական գործունեության համար։ Կգտնեք նաև շատ հարցերի պատասխաններ, որ դուք կարող եք փնտրել ձեր բիզնես գործունեության մեջ, ինչու այս բանը այսպես ստացվեց, ինչու այս բանը այսպես չստացվեց, որովհետև ինքը բացի զուտ տեսաբան չեմ կարող ասել, ավելի շատ գործնական տնտեսագետ եղել կամ կիրառական տնտեսագետ, այսպես կարելի ներկայացնել, եւ իր բոլոր եզրակացությունների մեջ, ինչեւ ուսումնասիրություններ չի կատարել, ինչեւ թվերի հետ գործ չի արել, ինչեւ թվեր չի վերլուծել, որևիցե կարծիք չի հայտնել, եւ իր խորհուրդը մեզ բոլորիս տնտեսագետներիս, հավաքեք թվեր, հավաքեք տվյալներ, եւ նոր դրանից հետո կարող եք ընդհանուր եզրակացություններ անել։ Սա շատ կարևոր է նաեւ ուղղված խոսքը հատկապես դասախոսական կազմին, նաեւ բարձրագույն կրթության ուսումնական հաստատություններին։ Ես իմ հանդիպումների ժամանակ ասում եմ, որ եկեք ուսանողներին առաջին իսկ օրվանից դարձնենք մեր գործընկեր, սովորական հանձնարարություն տանք։ Հետևի հենց առաջարկությունը դա է, որ շատ դեպքերում մենք մեծամտանում ենք, ասում ենք արդեն ամեն ինչ գիտենք, եւ չենք ուզում խորանալ տեղի ունեցող իրադարձությունների մեջ, եւ չենք ուզում նաեւ տվյալներ հավաքել, չենք ուզում հասկանալ ինչ է պատճառը, եւ այդ պատճառով դրանից տուժում ենք։
Եվ ամբողջ գիրքը շատ մեծ հետաքրքրությամբ է կարդացվում, համոզված եմ, որ սա մեր ընթերցողին կլինեն ուսանողներ, կլինեն գործարարներ, կլինեն պարզապես սովորական քաղաքացիներ, մարդիկ, ովքեր ուզում են կարդալ գիրք և տեսնեն ինչ կա աշխարհում, սա շատ իսկապես արժանի է այդ շարքը դասվելուն, մարդ կա, որ պատրաստ է ամեն ինչը ֆինանսավորել, օգնել, անել։ Սա շատ կարևոր հանգամանք է մեր իրականության մեջ, ես ուզում եմ սա նշել, խոսքս ուղում եմ նաև այն բոլոր մարդկանց, ովքեր այդպիսի ցանկություն ունեն, իսկապես հարստացնեն մեր տնտեսագիտական կամ ընդհանրապես երևի հասարակագիտական գրականությունը հայերեն լեզվով և համաշխարհային նշանակություն և գնահատանքի արժանի մարդկանց աշխատանքները ներկայացնել, կա պարոն Ղազարյանի նման մարդիկ, կոնկրետ ինքն է, ես համոզված եմ մերի կլինեն, որոնք նպաստում են, որ ես աշխատանքը կատարվի խմբագրման ժամանակ, երևի իմ ամենալավագույն ժամանակաշրջանն է եղել, որովհետև քո մեջ նոր արժեքներ ա դրսևորվում, նոր արժեքներ ա ձևավորվում։ Ես ինքս այս մի շարքի ընթացքում ինքս զգում եմ, որ այդ մոտեցումներս նաև տեղի ունեցող երևույթներին այլ կերպ եմ նայում, այլ կերպ նայելը գիտեք ինչ է նշանակում, որ ամեն ինչ ինչ որ կա, փոփոխման ենթակա է, ամեն ինչ հավերժական չի, ամեն ինչ լիարժեք չի, ամբողջական չի, փոփոխական է, և այս առումով ցանկացած նոր նախաձեռնություն, որ մենք ունենում ենք կամ ինչ որ ծրագրավորում ենք, պետք է հաշվի առնենք, որ այդ ամեն ինչն են ինքը փոփոխվող է, բայց մի կարևոր հանգամանք կա, նաև այս գրքերն են դրանում օգնում, զուտ ապագային նայելու լավատեսությամբ, ապագային նայելով այն հավատով, որ մենք կարող ենք փոփոխել մեր կյանքը, մենք կարող ենք այդ հնարավորությունները ունենք նոր հաջողություններ ունենալ։ Ես նորից շնորհակալ եմ այսօրվա միջոցառման համար, ինձ հաճելի է այս մթնոլորտում գտնվել։ Շնորհակալություն, որ եկել եք, շնորհակալություն, որ ընդունել եք հրավերը։ Այսօր ծնունդ է, այսօր սխալ վարքագից Ռիչարդ Թեյլորի գրքի ծնունդն է։ Լորեցին մի խոսք ունի, ասում է, հսկացել եմ, հապատակը չի արել, այսինքն չի յուրացրել, մինչև գիրքը չթարգմանվի մայրենիով, բիբլիական լեզվով ասած, մինչև սերմը հայրենի, մայրենի լեզվի հողում չսատկի, հայերեն ծիլ չի տա։ Մենք փորձում ենք, մյուս հրատարակիչներ նույնպես, հայերենի տարբեր բնագավառների համար բառապաշար ստեղծել։ Ամենակարևորը էտա, որ վաղվա ուսանողի, գիտնականի մտքում այդ ծիլը հայերեն տա։ Մեծ օրգո, պարոն նախագահ, հարգելի ընկերներ, գործընկերներ, բարեկամներ, ես ես պահին, երբ հիշատակեց իմ շպարգալքան, ընտեղ գրված չէր, ուղղակի հենց ես րոպեին մտաբերեցի հետևյալ արտահայտությունը, բանաստեղծություն չկարդացողը չգիտե ինչ է ծաղիկ նուցողը, և ընդեղ շարունակություն կա։ Ես կխոսեմ և գրքի մասին, և նաև առանձին հնարավոր վերլուծություն։ Ամենից առաջ ես նույնպես միանում եմ իմ գործընկերների այն տեսակետին, որ իրոք հետաքրքիր աշխատանք է արված, մի քանի տեսանկյուններից իհարկե։ Առաջին իհարկե կարևոր է այս գրքի մտահղացումը, որի պատմությանը մի քիչ առաջ ականատես եղանք, լսեցինք, դա շատ հետաքրքիր է։ Գրքի լեզուն շատ կարևոր է, այդ նորից շնորհակալություն հրատարակչին, խմբագրին, որ կարողացել է նաև թարգմանչել միասին լեզվամտածողական մի ընդհանուր շտեմարան ստեղծել, որը հատկապես երիտասարդությանը, համալսարաններին, ակադեմիական համակարգին շատ կարևոր է։ 98-2002 թվականներին տնտեսագիտության ֆակուլտետում, որ սովորում ենք, շատ տնտեսագիտության տեսություն է, ամենադասական, օգտակարության տեսություն, ռացիոնալ ընտրություն, այդ ինչպես են շուկաները հավասարակշռվում, մանավանդ երիտասարդ տարիքի մարդկանց համար, իրականում ինքը շատ գերող տեսություն է։ Բիզնեսի մասին կխոսեմ, ու կխոսեմ նաև այն մասին, որ գիրքը իսկապես գործարարների համար է։ Ես մի պատմություն կուզենայի պատմել, մոտ 2 ամիս առաջ Շրիլանկայում էի, մոտ 40 հոգանոց խումբ էր, հայերի խումբ,
Ուրեմն հերթական այցելություններից մեկը Շրիլանկյան ավանդական բժշկական կենտրոն էինք այցելում ու բոլորը միաբերան ավտոբուսի մեջ պնդում էին, որ ոչինչ չեն առնելու։ Հետո որ այցելեցինք, պարզվեց, որ այն բժիշկը, որ մեզ ներկայացրեց իր պրոդուկտը, մոտեցումները եւ այլն, շատ ավելի ուժեղ տնտեսագետ է, ընդհանուր վարքագծային տնտեսագետ, քան շատ տնտեսագետներ եւ ձեռներեսներ։ Ուրեմն միջին չեքը եղավ $300, 40 հոգի 20 ընտանիք, մոտավորապես 6-7000 դոլար թողեցին այդտեղ։ Ես անընդհատ խրախուսում էի, ասում էի, ես ժողովուրդ այս երբեք չեք օգտագործելու, մի գնեք, բայց միևնույնն է, մարդիկ ցուցաբերեցին սխալ վարքագից եւ գնացին։ Ու ինչ ստացվեց, ես հետո խմբով միջատ ունենք, հարցում եմ, օգտագործում եք թե չէ, 90% ասում են ոչ։